Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականն է։ Խոսում է Ստեփան Ակերտը Արցախի հանրային ռադիոյի եթերում Արցախ լրատվականի հունվարի 12-ի հիմնական թողարկումն է։ Խոսափողի մոտ Աշոտ Սարգսյանն է։ Գլխավորի մասին նախ համառոտ։ Իրականում մենք դրա մեջ ենք, եւ ինչքան էլ որ ցանկանանք, չենք կարող փախչել ներկա իրավիճակից։ Մենք կարող ենք փոխել մեր բնակության վայրը, բայց մենք ունենանք մեր ապրումները։ Անձնական անվտանգության զգացողություն, ինչ է պետք դրա համար։ 5 բրիգադ ներկապահին արդեն չարեստարում աշխատում են։ Ինչ փուլում են չարեկտարի վերականգնողական աշխատանքները։ Նրա հայնասիրական ազատապեն ոչին միշտ էր ծավալել ու նշանավորված անձնավորություն է դարձել։ Այսօր Նիկոլ Դումանի ծննդյան օրն է։ Ռադիոսող բարեկամներ, նախքան այս թեմաներին անդրադառնալը, ծանոթացեք օրվա լրահոսին։ Երեկ Մոսկվայում Փաշինյան-Պուտին-Ալիև երրակողմ հանդիպման արդյունքներով ստորագրվել է հայտարարություն։ Հայկական կողմի օրակարգային հարցերը կապված ռազմագերիների փոխանակման եւ Արցախի կարգավիճակի հետ լուծել չի հաջողվել։ Ցավոք Ղարաբաղյան հիմնախնդիրը ամբողջությամբ կարգավորված չէ։ Իհարկե մենք կարողացանք հասնել նրան, որ կրակը տարածաշրջանում կասեցվի։ Դեռևս կան մի շարք չլուծված հարցեր, որոնցից մեկն է Ղարաբաղի կարգավիճակի հարցը, եւ Հայաստանը իհարկե պատրաստ է այդ ուղությամբ շարունակել բանակցությունները Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ։ Ցավոք մեզ այսօր չհաջողվեց լուծել ռազմագերիների հարցը, եւ դա ամենանուրբ եւ ամենացավոտ հարցն է մեզ համար, որովհետեւ դա հումանիտար հարց է, եւ մենք պայմանավորվել ենք, որ մենք կշարունակենք աշխատանքն այդ ուղությամբ։ Մենք կարծում ենք, որ մեր համատեղ հայտարարության 8-րդ կետը ամբողջությամբ չի իրականացվում։ Ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք կարճ ժամանակահատվածում կոնկրետ լուծման հանգել։ Շարունակում ենք թողարկումը։ Հայ հեղափոխական դաշնակցության Եվրոպայի հայդատի հանձնախումբը Twitter-ի իր միկրոբլոգում անդրադարձել է Ադրբեջանի հայատիացության հերթական դրսևորմանը, հրապարակելով Ադրբեջանում թողարկած դրոշմանիշը։ Սոցիալական ցանցում մասնավորապես գրել է. Նոր թողարկված ադրբեջանական դրոշմանիշը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ Ադրբեջանն Արցախը ցանկանում է առանց հայերի։ Գրաֆիկական պատկերում ներկայացված է ադրբեջանցի գործակալ, որը Լեռնային Ղարաբաղը ախտահանում է հայ բնակչությունից, երտավորացված, ասվում է գրառման մեջ։ Միաժամանակ հայդատի հանձնախումբը հարց է ուղում, թե այս կապակցությամբ ինչ կասի Եվրամիությունը։ Այն թույլատրելի է հետպատերազմական փուլերում մարդասիրական և մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերող հարցերը քաղաքականացնելը, դա արդեն իսկ կոպիտ խախտում է, հայտարարել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, Ադրբեջանին մեղադրելով այնտեղ պահվող գերիների հարցում միջազգային պահանջները խախտելու մեջ։ Միջազգային պահանջների համաձայն ռազմագերիները կամ քաղաքացիական անձինք պատերազմական ռազմական գործողությունների դադարից հետո պարտադիր պետք է անհապաղ ազատ արձակվեն ու վերադարձվեն իրենց երկրներ։ Նրանց նկատմամբ քրեական վարույթ նախաձեռնելն արգելվում է, նրանց կալանավորվելը կամ ձերբակալելը նույնպես արգելվում է։ Ավելին, այս հարցերի արհեստական ձգձգումը նույնպես արգելվում է և համարվում է պատերազմական հանցագործություն, հայտարարել է Արման Թաթոյանը, հավելելով, որ այս ամենն ամրագրված է միջազգային համաձայնագրերով, մասնավորապես 1949 թվականի Ժնևի 3-րդ կոնվենցիայով, և այդ փաստաթղթի պահանջները տարածելի են նաև Ադրբեջանի վրա։ Ադրբեջանի կողմից ծանծազերծված պատերազմի հետևանքով Արցախի հանրապետությունն ունեցել է 112.5 մեգավատ դրվածքային հզորությամբ հեկերի կորուստ։ Այս մասին Հայաստանի ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ընթացքում ասել է հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյանը։ Արցախի հանրապետությունում մինչ պատերազմը եղել են 187.5 մեգավատ դրվածքային հզորությամբ հեկեր, պատերազմի արդյունքում մնացել են 75 մեգավատ, կորուստը եղել է 112.5 մեգավատ տրվածքային հզորություն։ Այդ թվի մեջ մտնում են Սարսանգի հեկը 50 մեգավատ, 4 հեկեր 12-ից 13 մեգավատ և 1 12 մեգավատ տրվածքային հզորության հեկ, ասել է Վարդանյանը։ Փոխնախարարը նշել է, որ 2021 թվականին նախնական էներգետիկ բալանսով նախատեսված էր, որ Հայաստանն Արցախի Հանրապետությունից կներկրի 330 միլիոն կիլովատ էլեկտրաէներգիա, սակայն հայտնի իր
իրադարձություններից հետո ձևավորված էներգետիկ բալանսով այդ էներգիան կփոխարինվի Հայաստանի ներքին ռեսուրսների հաշվին արտադրվող էլեկտրաէներգիայով, որն ավելի թանկ է լինելու, քան Արցախից ներկրվող էլեկտրաէներգիան։ Արցախում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները։ Մանրամասները ներկայացնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թադևոսյանը։ Երեք Ջաբրայելի հադրութի և Սրնախի հատվածից 10 զինծառայողի աճուր են հայտնաբերվել, իսկ հադրութի շրջանի Վարդաշատ գյուղից 1 քաղաքացիական անձի։ Նշեմ, որ զոհված զինծառայողների մարմինները հայտնաբերվել են մարտական դիրքերի հատվածներում, քաղաքացիական զոհված անձը տարեց մարդ է, նրա մարմինը գտել են տանը։ Ինքնությունը արդեն հայտնի է, հարազատները ճանաչել են։ Նշանակված է դատաբժշկական փորձաքննություն, քաղաքացու զոհվելու հանգամանքները պարզելու նպատակով։ Ընդհանուր առմամբ, առ այսօր որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են 1222 զինծառայողի և քաղաքացիական անձանց աճուրներ։ Խոսքը 2020 թվականի նոյեմբերի 13-ից մինչև 2021 թվականի հունվարի 11-ն ընկած ժամանակահատվածի մասին է։ Որոնողական աշխատանքները այսօր շարունակվում են։ Շարունակվում են 3 խմբով՝ Հադրութի ուղղությունն է, Ֆիզուլու և Ջաբրայելի հատվածները։ Նշեմ, որ աշխատանքներին իրականացում նաև ողջ մնացած զինծառայողներին մենք հույս ենք պահում, որ դեռևս կլինեն այդ ուղությամբ եւս մենք միշտ էլ աշխատանքները իրականացրել ենք։ Այժմ այն մասին, թե ինչ են առանձնացրել մեր գործընկերները օրվա անցուդարձից։ Սեպտեմբերի 27-ից Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքները նյութականից զատ նաև հոգեբանական խնդիրների տեսքով են զգացնել տալիս։ Ինչ է պետք մարդուն իրեն անվտանգ զգալու համար և ինչ բարդություններ է առաջանում դրա բացակայությունը, թեմային անդրադարձել է Էրիկ Հակոբյանը։ Տարածքային կորուստներից զատ պատերազմը նաև մարդկային անդառնալի կորուստներ ու նյութական վնասներ է հասցրել մեզ։ Ամենաշատը զգացնել է տալիս անվտանգության զգացողության բացակայությունը։ Ինչպես են արցախցիները հաղթահարում հետ պատերազմյան հոգեբանական ճգնաժամը։ Այս ընթացքում ես ավելի շատ ժամանակ եմ ունենում շփվելու իմ ընկերների, հարազատների հետ և իմ սթրեսի հաղթահարման միջոցը հենց այ հանդիսանում։ Իմ կարծիքով հայերը, հատկապես արցախցիները, այդ պատերազմյան շրջանում պետք է լինեն ավելի համախմբված, փոխանդուրժող, նախաձեռնող և նոր եռանդով աշխատեն հայրենիքը վերականգնելու ու շնասնելու համար։ Կոտրվելու ու լացելու ժամանակ չկա։ Այս օրերին, երբ թշնամին շատ մոտ է Արցախի բնակավայրերին, հասարակության շրջանում ամենաշատ հնչող հարցն է. Իսկ մեր անվտանգությունն ապահովված է։ Անվտանգության որոշակի երաշխիքներ ռուս խաղաղապահներն են ապահովում, սակայն հարցն այս պետք է դիտարկել նաև հոգեբանական դիրույթում։ Ինչ ասել է անվտանգության զգացողություն, պարզաբանում է հոգեբան Մարիամ Գասպարյանը։ Հոգեբանական անվտանգություն ասելով ամենալայն իմաստով կարող ենք հասկանալ, եթե մենք կարողանում ենք պաշտպանել մեր հոգեկանը արտաքին իրողություններից։ Պաշտպանել ասելով ի նկատի չունեմ փախուստ արտաքին իրողությունից։ Իրականում մենք դրա մեջ ենք, եւ ինչքան էլ որ ցանկանանք, չենք կարող փախչել ներկայ իրավիճակից։ Մենք կարող ենք փոխել մեր բնակության վայրը, բայց մենք կունենանք մեր ապրումները, որը որ մեզ ուղեկցելու են դեռ երկար ժամանակ։ Ամեն մի մարդու մեջ կա ներքին թաքնված ռեսուրս։ Պետք է փորձենք մոբիլիզացնել և ակտիվացնել այդ ռեսուրսը։ Եվ մարդիկ սկսում են նոր կյանքի իմաստ գտնել, դա արդեն խոսում է ռեսուրսի ակտիվացման մասին։ Բոլոր մարդիկ էլ ուզում են ապրել, բայց այսօր ունենք մենք շատ մեծ թավ, որը պահ առ պահ կարող է թվալ մեզ համար անհաղթահարելի։ Եթե այդ թավին զուգընթաց կարողանանք մեր կյանքին հաղորդել նոր որակ, նոր իմաստ, վստահ եմ, որ կկարողանանք հաղթահարել։ Տեղեկատվական դաշտը պատերազմի օրերին նաև հիմա հեղեղված է տարատեսակ հավաստի ու կեղծ լուրերով։ Պատերազմի օրերին մարդկային և տարածքային կորուստների մասին տեղեկությունները ծայրահեղ ցավոտ էին ընկալվում, իսկ ամենափոքր դրական լուրը էйֆորիա առաջացնում։ Ում հավատալ, որն է ճիշտը, բացատրում է Մարիամ Գասպարյանը։ Կարծում եմ, նախկին կյանքին այլևս հնարավոր չէ վերադառնալ, քանի որ մենք արդեն իսկ առաջվանը չենք։ Մենք ապրում ենք նոր փուլում։ Այս տերնդի համար միանգամայն նոր, քանի որ եթե մեր ծնողները առնչություն ունեցել են մինչև առաջին պատերազմը գտնվել նույն տարածքում ադրբեջանցիների հետ և նրանց հետ կիսել տարածք, մենք այդ փորձառությունը չունենք։ Մեր մտածողությունը այլևս նույնը չէ։ Եվ բացի դրանից մենք ունենք շատ մեծ կորուստներ, և այդ ամենը չի կարող իր հետ չթողել մեր ներկա կյանքի վրա։ Միշտ կա ամենաբարդ պահը, ինչպես շարունակել ապրել պատերազմից հետո, իսկ այդ հետոն մենք ամենքս յուրովի պետք է ստեղծենք և շարունակենք ապրել անկախ ամեն ինչից։
Eric Hakopiani reportajner anznakan anvtangutyan zgatsugutyan temayov arten kani ore Artsakhi tarber bnakavayrerum krakotsner en hnchum anhangstutyun patjarelov bnakichnerin temayi shurj meng zrutsumenk Artsakhi hanrapetutyan nakhagayi ashxatakazmi tegekatvutyan glkhavor varchutyan pet Vahram Pogosyani het vari yereko paron Pogosyan shnorakalutyun mer hraveren entunelu hamar yes elim shnorakal hraverelu hamar Եվ իհարկե, պարոն Պողոսյան, այս օրերին, ինչպես տեսնում եք, համացանցում շատ արդիական քննարկվող թեմա է այդ գիշերային կրակոցները, բայց առաջին հերթին կցանկանայինք լսել ձեր խոսք, հետո անցնենք մեր հարցերին. Նախ, քանի օր առաջի անգամ եմ հանրային ռադիոյում հյուրընկալվում, ես ուզում եմ օգտվելով առիթից իմ ցավակցական խոսքը հղել մեր բոլոր հայրենակիցներին. Okay, այս պատերազմում հայրենակիցներ են կորցրել, հարազատներ են կորցրել, իսկ այդպիսի շատ են, ինչպես գիտենք, գրեթե չկա մի ընտանիք, որտեղ որին ցավը շրջանցած լինի։ Ինչ վերաբերում է այսօր Արցախում տիրող իրավիճակին, հատկապես սահմանային իրավիճակին, ես պետք է ասեմ, որ հրադադարից հետո առ այսօր մենք բարեբախտաբար որևէ լուրջ միջադեպ չենք ունեցել եւ այն պայմանավորվածությունը, որը ստանձնել է եւ այն առաքելությունը, որը ստանձնել է Արցախում ռուսական խաղաղապահ զորակազմը, հիմնականում իրականացնում է այնպես, ինչպես որ պահանջում է այդ կետերը։ Իհարկե այդ կրակոցները, որոնք որ հնչում են, մասնավորապես պաշտպանության բանակի տված հավաստիության համաձայն հիմնականում օդ են լինում, օդ են կրակվում պաշտպանության բանակի դիրքերի, առավել ևս մեր խաղաղ բնակավայրերի ուղղությամբ որևէ առ այսօր կրակոց չի եղել, սակայն դա չի նշանակում, որ մենք պետք է այդ ամենը հանդուրժենք, որովհետև ի վերջո մեր առաջին հերթին իշխանության խնդիրն է գործադրել բոլոր ջանքերը, որպեսզի բնակության համար ապահովի առավել անվտանգ պայմաններ, առավել կայուն պայմաններ, եւ այս առումով մենք խաղաղապահ զորակազմի ղեկավարության հետ աշխատանքներ ենք տանում, որպեսզի այդ կրակոցները եւս չլինի, որովհետեւ մենք շատ լավ հասկանում ենք, որ նման կրակոցները առաջին հերթին առաջացնում է մեր բնակության այսպես ասած անհանգստությունը, մտահոգությունները, եւ իհարկե չեմ բացառում նաեւ, որ դրանք հենց դրա համար են միտված են, որովհետեւ Ադրբեջանի իշխանությունները ամեն ինչ անում է տարբեր սադրանքների դիմելու համար, եւ մենք պետք է առավելապես պատրաստ լինենք դիմագրավելու ոչ միայն այդ սադրանքներին, այլ նաեւ շարունակելու շենացնել մեր հողը, մեր երկիրը, առավելևս այն պայմաններում, երբ մենք կորցրել ենք այդ հայրենիքի մեծ մասը եւ այն ունեցած, որը որ այն եղած, որ որ մենք ունենք, պետք է շատ ամուր այդ հողի վրա պետք է շատ ամուր կանգնել։ Այո, պարոն Պողոսյան, մեր բնակչությունը հենց ձեզանից ուզում էր հենց այդ արտահայտությունը լսել, որ կառավարությունը պատրաստ չէ հանդուրժելու այդ ամենը եւ գործունքայլեր է ձեռնարկում, որովհետեւ այս 30 տարիների ընթացքում փորձը ցույց է տվել, որ առաջնագծում շատ հաճախակի օթ էին կրակում։ Դե քանի որ հիմա խաղ բնակավայրերը արդեն առաջնագից են մի մասը, դրա համար ժողովրդի համար մի քիչ անհանգստության։ Գիտեք ինչ, մենք այսօր ցավոք սրտի հայտնվել ենք մեկ այլ իրականության մեջ, եւ այդ իրականության հետ մենք առաջին հերթին պետք է կարողանանք հաշտվել։ Եվ իհարկե, բայց դա չի նշանակում համակերպվել, սա չի նշանակում, այո, ոչ միայն համակերպվել, ես ուրիշ բան եմ ուզում ասել, սա չի նշանակում, որ մենք տարածքային պահանջներ չունենք, սա չի նշանակում, որ մենք կարգավիճակի խնդիր չունենք, եւ այս ուղղությամբ միանշանակ առաջիկա բանակցությունները միտված են լինելու հենց մեր տարածքային ամբողջականությունը վերականգնելու։ Իհարկե, այստեղ կարող է հարց ցակել, ինչ սահմանների մասին է խոսքը, եթե ըստ այդ համաձայնագրի խնդիրը պետք է կարգավորվի հեկուս լղիմ տարածքի մեջ, այսինքն 4400 քառակուսի կիլոմետրի մեջ, ես ուզում եմ հավաստիացնել, որ մենք պահանջատար ենք լինելու եւ երբեք չենք հաշտվելու այն իրականության հետ, որ այսօր ունենք, եւ մենք միջև վերջ բոլոր ջանքերը գործադրելու ենք, որպեսզի Արցախի տարածքային ամբողջականությունը վերականգնենք։ Դրա հետ միասին մեր քաղաքական իշխանությունը շարունակելու է գործադրել բոլոր ջանքերը Արցախի կարգավիճակը
միջազգային առումով հստակեցնելու համար, ճանաչելու համար, այո, որովհետև մեր հետագա արդեն անվտանգային խնդիրները կախված են լինելու հենց այդ երկու հարցից, և որպեսզի մենք կարողանանք ապագայի հետ կապված արդեն մեր ծրագրերը իրականացնել, ներկայացնել, և մեր ժողովուրդը կարողանա հանգիստ իր ապագան կառուցի իր հայրենիքում, այս հարցերի պատասխանները ոչ միայն հստակ պետք է ունենա, այլ համոզված եմ, որ մենք կարողանալու ենք նաև այդ ամենին հասնենք։ Պարոն Գողոսյան, իսկ կառավարության կողմից կան ժամկետներ հստակեցված, թե այդ կարգավիճակի վերաբերյալ, որ հարցը պետք է լուծումը ստանա, այսինքն գիտեք ինչ, հասկանում եմ, ցավոք սրտի դրանք այն հարցերը չեն, որ միակողմանի են լուծվում, ոչ էլ միայն կառավարության ջանքերով են լուծվում, դա բանակցային պրոցես է, որին, որը պետք է ընթանա, պետք է շարունակվի ավելի ճիշտ ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, այսինքն ԵՀԿ Մինսկի խմբի մանդատը այս պարագայում շարունակում է գործել, և մենք համոզված ենք, որ այդ մանդատի շրջանակում մենք կարողանալու ենք շարունակել բանակցություններ և հաջողության հասնել։ Շատ լավ, ճիշտ է, մեր թեման կոնկրետ այդ գիշերային կրակոցներն էին վերջի մի քանի օրվա ընթացքում, բայց առիթը ձեռքից բաց չենք թողնում նման հարցերին անդրադառնալ։ Համենայն դեպս, եթե վերադառնանք այդ թեմային, նաև ուզում եմ այս հարցի մասին խոսենք, որ մեր բնակչության մի հատվածի կողմից կան հարցի բարձրացում, որ մարդկանց բաժանվի զենք իրենց ապահովության համար, հակառակ դեպքում մենք ստանում ենք այն պատկերը, որը երկու օր առաջ տեսանք, այսինքն մարդիկ ոչ թափ վիճակում, օթային կրակում և այլն, այս խնդրի վերաբերյալ հարցի շուրջ։ Գիտեք ինչ, հարցը միանշանակ արժանի է քննարկման, իհարկե մենք ունենք մեր վերապահումները, և շատ ճիշտ նկատեցիք, հենց երկու օր առաջ Ստեփանակերտում տեղի ունեցած միջադեպը, բայց դա ընդամենը վերջին, ցավոք սրտի վերջին երկու ամսվա ընթացքում գրանցված միակ միջադեպը չէ, այդպիսի միջադեպեր և նույնիսկ ավելի ծանր միջադեպեր, երբ Ստեփանակերտում արդեն քաղաքացին նռնակ է նետել ոչ սթափ վիճակում, պատճառելով այլ բնակչության վնաս, այո, ցավոք սրտի այս իրավիճակը, այսպիսի դեպքերը բացառված չեն, և մենք պատասխանատու ենք անվտանգության լիարժեք, մարդկանց լիարժեք անվտանգության համար, իշխանությունը պատասխանատու է բնակչության լիարժեք անվտանգության համար, այսինքն զենքը բաժանելը ինքնանպատակ չպետք է լինի, հակառակը մենք այսօր մտածում ենք, որպեսզի ոչ թե բաժանենք զենքեր յուրաքանչյուր քաղաքացու, այլ ունենանք ոստիկանական, այլ ավելի ճիշտ ոստիկանության տրամադրի ոչ թե ատրճանակներ, այլ ինքնաձիգեր, և արդեն բաժանված են, այո, տեսնում եք, այսինքն ունենանք ներքին անվտանգություն ապահով ավելի ուժեղացված, և ավելի այնպիսի ծառայություն, որը ունենա այնպիսի զենքեր, որը ոչ միայն ներքին անվտանգությունը կարողանա վերահսկել, այլ անհրաժեշտության դեպքում ավելի լուրջ առաջադրանք կարողանա կատարել, բացի դրանից մենք մեծ ուշադրություն ենք դարձնելու պաշտպանության բանակի ուժերի համալրման, ուժեղացման հետ կապված, և ի վերջո մենք չպետք է մոռանանք, որ ոչ միայն հրադադարը հաջողվել է ունենալ Ռուսաստանի Դաշնության միջնորդության արդյունքում, այլ հենց Ռուսաստանի Դաշնությունն է պատասխանատվություն կրում Արցախի բնակության անվտանգության համար։ Իհարկե մենք պետք է ամեն ինչ անենք մեր ներքին զորքերը, մեր պաշտպանության բանակ ուժեղացնելու համար, և անելու ենք անպայման դա, բայց եկեք ի վերջո իրականությանը, այսինքն արկա փաստել ինչ որ կա դա արձանագրենք, այո, մենք չենք կարող պարզապես օդում հայտարարություններ անել, և անտեսելով իրողությունները, եղած իրողությունները, և մենք պետք է հստակ հասկանանք, որ այո, այսօր Արցախում Արցախի ժողովրդի անվտանգությունը առաջին հերթին պաշտպանում է Ռուսաստանի Դաշնությունը, ռուսական խաղաղապահ զորակազմը, և պաշտպանության բանակը, ոստիկանական ուժերը և մեր անվտանգության մյուս ուժերը, բոլորը մեկը մյուսին լրացնում են,
Այնպես որ ես չեմ կարծում, որ յուրաքանչյուր բնակչի եւ այսօր իշխանությունը այդպես է մտածում, որ յուրաքանչյուր բնակչի պետք է զենք բաժանել, որովհետեւ դա կարող է հանգեցնել շատ ավելի մեծ ողբերգությունների, որին որ մենք պետք է, որը որ մենք պետք է թույլ չտանք։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ, պարոն Պողոսյան, մեր հրավերն ընդունելու համար, եւ հույս ունենք, որ շատ հաճախակի կլինի մեր հանդիպումները Արցախի հանրային ռադիոյի այս նոր տաղավարում, եւ մեր ժողովուրդն էլ եւս մեկ, այսպես ասած, ուղակ կունենա իր հարցերի պատասխանները։ Ես եւս շատ շնորհակալ եմ հրավերի համար, եւ հատկապես այս շրջանում, երբ իսկապես հասարակական տրամադրությունները բավականին լարված են եւ բավականին զգացմունքային ֆոնն էլ բավականին բարձր է, ես կարծում եմ, որ ձեր աշխատանքը կրկնակի բազմապատիկ անգամ ավելի է կարևորվում, եւ այն խնդիրները, որոնք որ այսօր կան, եւ այն հարցերը, որոնք որ այսօր մեր հասարակությանը հուզում են, հենց ձեր ակտիվ, ձեր արդյունավետ աշխատանքի միջոցով է հնարավոր բարձրացնել եւ լուծում տալ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, ռադիոսով բարեկամներ, Արցախի հանրային ռադիոյի տեղավարում զրուցում էինք Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Վահրամ Պողոսյանի հետ։ Շարունակում ենք եթերը։ Հաջորդիվ կարող եք լսել։ 5 բրիգադ ներկապահին արդեն չարեստարում աշխատում են։ Ինչ փուլում են չարեկտարի վերականգնողական աշխատանքները։ Նրա հայնասիրական ազատատվեր ինչ ոչին, միշտ էր հեղացել է, նշանավորված անձնավորություն է դարձել։ Շահումյանի շրջանի միակ գյուղը, որն այսօր մնացել է Արցախի վերահսկողության ներքո, Չարեկտարն է։ Գյուղի եւ հարակից համայնքների բնակիչներին Չարեկտարը պատրաստ կլինի ընդունել շուտով շինարարական աշխատանքների ավարտից հետո։ Ինչ փուլում են գյուղի վերականգնման աշխատանքները, հարցի հետքերով գնացել է Մարգարիտա Ղուշունցը։ Սահմանային Չարեկտար գյուղն այսօր Արցախի վերահսկողության ներքո է։ Նախկինում այն Մարտակերտի շրջանի կազմում էր։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, կարծելով թե Չարեկտարն էլ է Շահումյանի ողջ շրջանի հետ անցնում Ադրբեջանին, բնակիչներն այրել ու քանդել են իրենց տները, պատմում է գյուղապետ Կամոցականյանը։ Պատերազմից առաջ Չարեկտարն ուներ 270 բնակիչ, հիմա գյուղում չվնասված բնակելի տներ չկան, ասում է գյուղապետը, և հավելում, որ վերանորոգման աշխատանքներն արդեն սկսված են։ 5 բրիգադ ներկապահին արդեն Չարեկտարում աշխատում են, այն մեջ են մաքրում, որ արդեն սկսեն շինարարությունը։ Այլ մարդիկ մեծ մասը դիմել է, ուզում է վերադառնա, դե մարդիկ էլ կան անվտանգության պատճառով ուզում չեն վերադառնան, բայց ուրիշ գյուղերից ինձ դիմել են, իրանց բնակարան ապահովը։ Կամոցականյանի խոսքով գյուղը պատրաստ կլինի ընդունել իր բնակիչներին եւ բոլոր ցանկացողներին, երբ ավարտվեն շինաշխատանքներն ու լուծվեն անվտանգության խնդիրները։ Մարգարիտա Ղուշունց, Արցախ լրատվական։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփանակերտ քաղաքում գործող 20 առևտրային օբյեկտներում 43 լայն սպառման ապրանքատեսակների դիտարկման արդյունքում նախորդ դիտանցման 2021 թվականի հունվարի 4-ի համեմատ արձանագրվել է 17 ապրանքատեսակի միջին գների փոփոխություն, 12 գնաճ եւ 5 գնանկում։ Այս մասին տեղեկացնում են Արցախի հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովից։ Գնային փոփոխությունները արձանագրած ապրանքային շուկաներում գերիշխող դիրք ունեցող տնտես վարող սուբյեկտներ արկայն գնաճի դեպքում կատնամթերքի շրջանառության ոլորտում՝ կաթ, թթվասեր, կատնաշոր, մածուն, իսկ գնանկման դեպքում՝ ադամաթուզ և հավիձու ապրանքային շուկաներում։ Նշված փոփոխությունների գնային քաղաքականության հիմնավորվածությունը պարզելու նպատակով հանձնաժողովը իրականացնում է համապատասխան ուսումնասիրություններ, նշված է հաղորդագրության մեջ։ Այսօր ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկ Նիկոլ Դումանի ծննդյան օրն է։ Արցախում նրա հիշատակը հավերժացնում է հայրենի գյուղում գործող տուն թանգարանը։ Թեմային անդրադարձել է իմ գործընկեր Անահիտ Հայրապետյանը։ Դուման կամ փոթորիկ, այսպիսի մականուն է ստացել ծննդով արցախցի հայ ժողովրդի ազգային ազատագրական շարժման առաջնորդներից Նիկողայոս Տեր-Հովանիսյանը։ Նիկոլ Դումանի կարճատև կյանքն անցել է ազատագրական պայքարներում, որպես առաջնորդ նա ղեկավարել է քրդերի դեմ կազմակերպված Խանասորի արշավանքը, հայ թաթարական ընդհարումների ժամանակ ձևավորված ինքնապաշտպանական ջոկատները, մասնակցել մի շարք մարտերի։ Այսպես, այնտեղ, որտեղ Դուման էր, անհնազանդության պայքարն ավարտվում էր ազատագրությամբ։ Այս համոզմունքն ունի Արցախի պետական համալսարանի պատմության և քաղաքագիտության ամբիոնի վարիչ Նունե Սարումյանը։
Iarcă Nicol Dumana nășanaborant la voruțiune, pentru că se lume la Harabaz, la Arțahașfari. Irnera Haina Siriaca a zis că pe inci foci, miște se va pele, nășanaborant la voruțiune, dar se zicpele a zis că grel, pentru că Iev îi acum maslăcțin și sabere, recavarelu, ai raznicluți. Iev sermanelov, ai jurorții meci, a zis că pe inci foci. Արցախում այսօր Նիկոլ Դումանին ոչ միայն հիշում, այլ նաև հավերժացնում են։ Հայրենի ծաղկաշատում է գտնվում նրա տուն թանգարանը։ Կյանքին ու գործունեության զուգահեռ թանգարանում արտացոլված են հայ ժողովրդի ազատագրական շարժումը լուսաբանող գծագրեր, հայրենիքի ֆիդայի պաշտպանների սխրագործությունները։ Արցախի հանրապետության զբոսաշրջության զարգացման գործակալության հիմնադիր Սերգեյ Շահվերդյանի խոսքով այդ ամենը խնամքով պահվել է արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ։ Ձեռնարկվել են բոլոր միջոցները թանգարանային մուշները պահպանելու նպատակով։ Բարեբախտաբար չի տուժել նաև շինությունը։ Բարեբախտաբար Նիկոլ Դումանի տուն թանգարանը պատերազմի ընթացքում չի վնասվել, կանգուն է ու պահպանում է իր արժեքները, այնպես ինչպես նախքան պատերազմ։ Բոլոր անհրաժեշտ միջոցառումները ապահովելու համար թանգարանի և այնտեղ պահվող արժեքավոր առարկաների վերաբերյալ իրականացվել են։ Թանգարանը այսօրվա դրությամբ աշխատում է բայց միայն նախնական պատվերներով ու դա կախված չի թանգարանի վիճակից, այլ տեխնիկական խնդիրներ ունեն, նա բայց նախնական պատվերներով թանգարանը բացվում է և այցելուները կարող են տեսնել թանգարանը։ Շահվերդյանի հավաստմամբ շատ շուտով թանգարանը կվերադառնա իր բնականոն աշխատանքին։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։ Շարունակելով թողարկումը, ձեզ ենք ներկայացնում լուրեր միջազգային լրահոսից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը Կուբան ներառել է ահաբեկչության հովանավոր երկրների ցուցակում։ ԱՄՆ-ի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Մայք Պոմպեոյի հայտարարությունից Պետական դեպարտամենտը Կուբան ահաբեկչության հովանավոր երկրների ցուցակում է ներառել միջազգային ահաբեկչությանը քանիցս ցուցաբերած աջակցության և ահաբեկիչներին ապաստան տրամադրելու համար, ասվում է հայտարարության մեջ։ Պոմպեոն ընդգծել է, որ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմն ամենասկզբից կենտրոնացած է եղել ռեժիմին ռեսուրսների տրամադրումը մերժելու վրա, որոնք նա օգտագործում է իր ժողովրդին հարստահարելու և Վենեսուելայում նրա չարամիտ միջամտությանը հակազդելու համար։ Այդ գործողություններով մենք կրկին պատասխանատվության ենք ենթարկում Կուբային և հստակ ազդակ տալիս նրան։ Ռեժիմը պետք է դադարեցնի աջակցել միջազգային ահաբեկչությանը և վնասել ԱՄՆ-ի արդարադատությանը, հավելել է պետքարտուղարը, հաղորդել է Ինտերֆաքսը։ ԱՄՆ-ի գործող նախագահ Դոնալդ Թրամփը մասամբ ընդունել է իր մեղք նորեր առաջ Վաշինգտոնում տեղի ունեցած և 4 մարդու մահվան հագեցրած անկարգությունների հարցում, հաղորդում է Fox News հեռուստաալիքը, հղումանելով սեփական աղբյուրներին։ Ըստ աղբյուրի, ԱՄՆ գործող ղեկավարը հավանական է համարել, որ ինքը մեղավոր է այդ իրադարձությունների համար, և նման կարծիք է հնչեցրել Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հանրապետական փոքրամասնության ղեկավար Քևին Մաքքարթիի հետ հանդիպման ժամանակ։ Դեմոկրատները կատարվածի պատասխանատու են համարում Թրամփին, պահանջելով նրա հեռացումն իշխանությունից, այդպիսի դիրքորոշում են հնչեցրել նաև որոշ հանրապետականներ։ Մարզական լրահոսից. Հայաստանը ներկայացնող ջուդոիստները այս տարվա առաջին մեկնարկը կունենան Իսրայելի միջազգային մրցաշարում, այս մասին հայտնում է Հայաստանի Օլիմպիական կոմիտեն։ Ծաղկաձորում հունվարի 15-ից 14-օրյա ուսումնամարզական հավաք կանցկացնեն 16 ջուդոիստները։ Հավաքի ընթացքում շեշտը կդրվի ֆիզիկական պատրաստվածության վրա։ Հավաքականի մի քանի անդամներ տարին կմեկնարկեն միջազգային մրցաշարով, որը կմեկնարկի փետրվարի 18-ից Թել Ավիվ քաղաքում։ Դեռևս մասնակիցների անունները հայտնի չեն։ Տոկիոյի օլիմպիական խաղերի համար ջուդոիստները քվոտաներ կստանան միջազգային ֆեդերացիայի կողմից վարկանիշային աղյուսակում զբաղեցրած դիրքի շնորհիվ։ Խաղերին մասնակցելու իրավունք կստանան առաջին 25 տեղերը զբաղեցրած մասնիկները։ Եվ վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը։ Հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անպամածություն առանց տեղումների եղանակ, վարկյանում 2-ից 5 մետր վարկյան արագությամբ հյուսիս-արևելյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը 2-ից 6 աստիճան տաքություն, ցերեկը 15-ից 20 աստիճան տաքություն։ Ռադիոլսող բարեկամներ, Արցախի հանրային ռադիոյի եթերում Արցախ լրատվականի հունվարի 12-ի հիմնական թողարկումներ, տաղավարում էր Աշոտ Սարգսյանը։